Լավ է, որ արտիստները, երգիչ երգչուհիները շատ սպասեցնել չեն տալիս նոր աշխատանք ներկայացնելու համար։ Այսօր սիրված երգչուհի Արմինկա եւ ոչ պակաս սիրված երգիչ Նորո երկրպագումներն ուրախանալու առիթ ունեն։ Ընդհանեն Եվրոպեներան ստեղի կունենա նրանց համատեղ ստեղծագործության պրեմիերան։ Սեր եւ տարիներ, հենց այսպես է կոչվում զուգերգը։ Եվրոպեներան ստեղի կունենա ձեր եւ Նորոյի երգի պրեմիերան։ Նախ ինչ եք զգում այս պահին։ Բարի երեկո եւ բարի երեկո բոլոր հեռուստադիտողներին։ Չափազանց հուզված եմ։ Ինձ թվում է պատճառն այն է, որ առաջին աշխատանքս է, որ պետք է ներկայացվի Լոս Անջելեսում, եւ որպես արդեն որպես համայնքի մի մասնիկ, համայնքի անդամ, դրա համար չափազանց հուզված եմ։ Եվ հուզված եմ նաեւ այն պատճառով, որ այսքան ծանոթ ու անծանոթ մարդիկ են այստեղ, բայց միևնույն է ջեր մտնոլորտ է տիրում։ Զուգերգներ իհարկե ձեր կողմից շատ լսել ենք, սակայն Նորոյի հետ առաջին համագործակցություններ, այ ինչպես էր նրա հետ աշխատել, ունեք արդյոք բողոքելու տեղ, թե ամեն ինչ շատ հարդ ընթաց։ Չափազանց հեշտ ու չափազանց հաճելի, որովհետև շատ զուգահեռներ կարող եմ հասկացնել ինձ հետ, շատ խստապահանջ է ինքը իր հանդեպ, շատ խստապահանջ է աշխատանքի հանդեպ, շատ մեծ նվիրումով ու շատ մեծ պրոֆեսիոնալիզմով է մոտենում, եւ ասեմ ավելին, որ նա իմ սիրած երկիչների թվում էր, հիմա արդեն առավել է նա իմ հայկական իրականության մեջ ամենասիրելի երկիչներից մեկն է։ Շատ հուզված եմ, քանի որ հանդիպել եմ շատ մարդկանց Երևանի ժամանած, եւ շատ մեծ պատասխանատվություն եմ զգում, քանի որ ես էլ իրենց հետ միասին պետքա դիտեմ, քանի որ առավոտյան են ուղարկել տեսալովակը Հայաստանից, մոնտաժային աշխատանքներ այնտեղ էր կատարվում։ Իսկ որ դիտեցիք առաջին անգամ, ինչ զգացիք։ Շատ հավանեցի, շատ պրոֆեսիոնալ թիմ է աշխատել, բայց չեմ ուզենա ինքնագովազդով զբաղվել, կարծում եմ, որ գեղեցիկ աշխատանք է ստացվել։ Եվ վերջում Արմինկայի հետ համագործակցության մասին պատմեք, սա առաջին ձեր համագործակցություններ, ինչ կասեք նրա մասին, նա ձեզ բավական գովեցի միջայլ։ Ես նախ շնորհակալ եմ Արմինկային, որ մեր դուետը ստացվեց, եւ շատ ուրախ եմ, որ ես ունեցա Արմինկայի հետ դուետ։ Շատ հեշտ աշխատեցինք, շատ հարազատ ենք արդեն միմյանց հանդեպ դարձել, ու շատ սիրեցի բացյային, որ Արմինկան ինձ համար այն տաղանդավոր երգչուհիներից է, նաև ինձ համար բացահայտեցի լավ ընկեր, լավ մարդ տեսակը։ Կմաղթենք, որ այս երգը իրանց լավ հաջողություններ տա, նոր ճանապարհներ բացի իրանց համար, եւ հուսով պետքա որ սիրվի, պետքա որ շատ ուստի շատ հետաքրքիր աշխատանք է, շատ հետաքրքիր զուգերք է ստացվել, շատ տարբեր, բայց միաժամանակ երկի մեջ շատ մոտ են իրանք, իրար ինձ թվում է պետքա որ սիրվի, չգիտեմ։ Երկի բարերը դուք եք գրել, զարմանալի չէ, իհարկե։ Այս դեպքում ինչ կասեք երկի մասին եւ մի փոքր նախապատմությունը։ Շատ սիրում եմ, երբ Ռիչարդ Մադլենյանը գրում է այս օրինակ երգեր, շատ հեշտ եմ աշխատում, ու Նորոյի համար երկար տարիներ առաջ ունեի երգ, իր առաջին գործը Մարտինի հետ եմ Միրզոյան գրել, ու տարիներ անց նորից հնարավորություն ընձեռվեց, այս անգամ դուետի տարբերակով, Արմինկայի հետ շատ եմ համագործակցել այդ ընթացքում։ Նախապատմությունը հետևյալն էր, որ լինի երգ, որը մի փոքր հասուն սիրո մասին լինի, ինձ չէին դրել շրջանակների մեջ, որ անպայման first dance լինի կամ շատ ինձ չէին նեղել իմաստային առումով, գրի այնպես, ինչպես հոգի ցանկանա, ու այդ պարագան ծնվեց այս սերու տարիներ երգը։ Ես ուզում եմ կնահատել Նորոյին իրեն նոր մյուզիկ վիդեոյի բերումով, եւ քաղաքապետարանի կողմից բերել եմ գնահատական, որը կարդում եմ: City of Glendale Mayor's Commendation presented to Norai Giragosyan, Armenian singer, in recognition of your artistic and passionate performance as an Armenian singer. United States Adam Schiff, Congressman, Certificate of Recognition presented to Norai Giragosyan in recognition of outstanding invaluable service to the community. Առասարակ Արմինկայի դեպքում ես չափազանց դժվարանում եմ օբյեկտիվ լինել, որովհետև Արմինկան իմ շատ մտերիմ, շատ հարազատ ընկերն է, նրա ստեղծագործական ուղին հետևում եմ շատ վաղուց, միշտ հիացել եմ թե նրանով որպես ընկեր, թե որպես երգչուհի, թե որպես արվեստագետ։ Բնականաբար, որտեղ կա Արմինկան, այնտեղ կա ճաշակ,
նաև այս դեպքում եւս լավագույն ավանդույթները շարունակվում են։ Դե նորոն նոր է սկսել իր հաստատուն քայլերը ավելի մեծ էստրադայում, նրան ավելի շատ ճանաչում էին Լոս Անջելեսում, սակայն վերջերս նրան արդեն ճանաչում ու սիրում են նաև Հայաստանում ու ամենատարբեր երկրներում, որտեղ ապրում են հայեր։ Տեսահոլակի ռեժիսորն էլի իմ լավագույն ընկերներից մեկն է, Արտուր Մանուկյան, ում համարում եմ երիտասարդ չափազանց խոստումների շնորհաշատ ռեժիսոր, այնպես որ տանդեմը արդեն հետաքրքիր է, լուրջ մարդկանց խումբ է հավաքվել ու վստահ եմ տեսահոլովակը կսիրվի նաև մեր հանդիսատեսի հեռուստատեսի կողմից ևս, ու երգը կդառնա հիտային